ողջունում եմ բոլորի սիրելիներս ու առաջարկում ես օրել ինձ հետ մի կադոտխեր։ Դասական տարբերակն է առանց կակաոյի, որը ստացվում է փխրուն ու փխրունությունը պահպանում է մինչև վերջ։ Ինչ անել նման արդյունք ստանալու համար, իհարկե մանրամասները ընթացքում կասեմ։ Դիտեք, մինչև վերջ ոչինչ բաց չթողնեք, ինչպես միշտ կարևոր է մինչև վերջին վայրկյանը։ Խմորի համար կվերցնենք 2 ձու միջին չափսի, 1 բաժակ շաքարավազ, 300 գրամ թթվասեր, ցանկացած յուղայնության 180 գրամ կարագ, ցանկալի է սերուցքային կարագ, կարելի է նաև մարգարին, միշտ կարագը ավելի նախընտրելի է, 1 լիքը թեյի գդալ սոդա, իսկ որքան այլ կպահանջվի, այդ մասին առանձին կասեմ, քանի որ կշռել եմ, որ հստակ լինի։ Սիրելիներս, հիմա մի բան եմ անելու, որ հաստատ որևէ մեկը ինձնից չի սպասում։ Ամենասկզբում սոդան ավելացնելու եմ թթվասերի մեջ, հիմա կբացատրեմ, թե ինչի համար։ Ես իմ սկզբունքներին չեմ դավաճանում, քանի որ դրանք հիմնավորված են, սոդան երբևէ որևէ խմորեղենի մեջ չենք մարում թթվասերով, այստեղ հատուկ նպատակ ունի, հիմա կբացատրեմ։ Մի լավ կխառնեմ ու որոշ ժամանակով կթողնեմ այսպես։ Հիմա բացատրեմ, թե ինչի համար մարեցի սոդան։ Մենք սովորաբար ինչ ենք ասում, պետք չէ մարել, որպեսզի խմորի մեջ լինի ճիշտ բալանս, որպեսզի խմորը հավասար բարձրանա, որպեսզի շերտերում ծակոտիները հավասար լինեն, խմորը հեշտ ներքաշի կրեմը, ավելի նուրբ կառուցվածք լինի, փափուկ լինի եւ այլն։ Իսկ այստեղ մեզ հակառակն է պետք։ Ավելին ասեմ, ես պետք է որ կտրվածքում մի տեսակ վաֆլիա նման լինի, այսինքն անհավասար այդ փոքրիկ ծակոտիները լինեն։ Իսկ դա հնարավոր է, եթե խախտենք կանոնը եւ ճիշտ բալանսի փոխարեն ստանանք թթվահիմնային դիսբալանս։ Հենց դրա համար էլ ես մարեցի, այսինքն սա գիտակցված գործողություն է։ Սկսում ենք պատրաստել խմորը։ Շաքարն ավելացնելուց հետո եւս 1 րոպե լավ հարում ենք, նվազագույնը 1 րոպե եւ ավելացնում ենք թթվասերը։ Թթվասերից հետո երկար է չենք հարում, ուղղակի համասեռ ենք դարձնում ու վերջ։ Պետք է ստանանք շատ պլաստիկ, ուշադիր եղեք, ոչ թե էլաստիկ, այլ պլաստիկ, շատ փափուկ խմոր, պլաստիլինի նման։ Արդեն երկար չենք հունցում, հենց ստանում ենք մեզ հարկավոր խտությունը և օգտագործում ենք անհրաժեշտ քարակի ալյուրը, դա թարեցնում ենք հունցելը։ Այս խմորը երկար հունցել չի կարելի, որպեսզի փխրուն շերտերի փոխարեն ռեզին չստանանք։ Հիմա մեր խմորն արդեն ստացանք, պետք է բաժանենք գնդերի, իսկ թե քանի գունդ կստանանք, կախված է նրանից, թե ինչ եք ուզում։ Եթե ուզում եք փոքրիկ տորտ ստանալ ու բարձր, այդ դեպքում կարող եք մինչև 12 կամ 14 մասի բաժանել։ Եթե ուզում եք ստանալ միջին չափսի տորտ, ինչպես իմ դեպքում, միջին, բայց բավական մեծ է միևնույնը համարվում, բայց ոչ շատ բարձր, նման դեպքում կարող եք միջինը 9 մասի բաժանել կամ 8։ Ես սովորաբար 1-2 գնդով պակաս եմ անում, մնացած արդեն եզրից մնացած հատվածներից ստանում եմ եւս 1 գունդ։ 9 մասի եմ բաժանելու, յուրաքանչյուր գունդը 160 գրամ է ստացվելու։ Մեր 9 գունդն արդեն պատրաստ է, թողնենք, որ մի քիչ հանգստանա, այդ ընթացքում պատրաստենք կրեմը։ Մեզ հարկավոր է սերուցքային կարագ եւ 2 տուփ խտացրած կաթ։ Ես դրանից էլ եմ մի փոքր պակաս օգտագործելու։ Ամեն բան իրականում չափազանց հեշտ է։ Ուղղակի հարում ենք կարագը նախապես առանձին, մոտ 2 րոպե միջինը։ Հետո քիչ-քիչ, գտալ-գտալ ավելացնում ենք խտացրած կաթը։ Ու վերջ հարում ենք մինչև վերջ ու կրեմը պատրաստ է։ Հա, ու ամենակարևորը չմոռանա, 1 ճաշի գտալ կակաո ենք ավելացնելու ամենավերջում։ Կակաոն կարագի հետ միասին դառը շոկոլադի էֆեկտ է տալիս, այդ զգացողություններն է առաջացնում, որը միկադոյին շատ բնորոշ է, եւ կարամելային այս կրեմի համը, եւ դառը շոկոլադի այդ բույրն ու համը։
Կնդերը գտնակում ենք բավական բարակ շերտով։ Խմորը շատ խելոք է, չի կոտրատվում, չի պատրվում, խելոք գտնակվում է, այնպես որ հանգիստ աշխատեք։ Խմորը սեղանին ու գտնակին չի կպնում գրեթե, ուղղակի ալյուր եմ անում, որ հավասար գտնակեր լինի։ Ժամանակ առ ժամանակ այսպես խմորը բարձրացնում, համոզվում եմ, որ ներքևում ոչ մի տեղ կպած չի, որպեսզի հավասար գտնակվի։ Իդեպ հենց դրա համար էլ ալյուր եմ օգտագործում։ Իրականում խմորը ընդհանրապես չի կպչում, ուղղակի ալյուրոտ վիճակով շատ ավելի հեշտ ու ավելի հարթ է բացվում, ավելի հավասար։ Թխելու եմ տապակի դարձերեսին, այդպես շատ ավելի հարմար է։ Մեծ տապակն եմ հիմա օգտագործում, եզրերից ավելորդները կհանեմ, կստանամ մոտավորապես 30-40 սանտիմետրի շերտ։ Պատարակաղով ծակծկում ենք և ուղարկում ենք նախապես տաքացված ջեռով։ Շերտերն արդեն պատրաստ են, պետք է զգույշ լինել, որ չկոտրվեն, չնայած եթե կոտրվեն էլ խնդիր չկա, կարող ենք հավաքել, բայց այնուամենայնիվ զգուշացեք, հանկարծ շատ չփշրվեն։ Շերտերն արդեն սառել են, հիմա կրեմով կմիացնենք ու կհավաքենք մեր տորթը։ Անպայման ջեռոցից հետո, քանի դեռ տաք են, հարթ մակերեսին դրեք, որպեսզի այդպես էլ հարթ վիճակում սառեն ու հանկարծ ծուր չլինեն, քանի որ այդպես էլ կմնան ու հետո կրեմից հետո որոշ ժամանակ անց նոր ուղղվելու են ու հավաքելու ընթացքում խնդիրներ կառաջացնեն։ Ձևավորում ենք քերած դառը շոկոլադով։ Մեզ մոտ արդեն ուշ է, տորթը պատրաստ է, հիմա կթողնեմ մինչ առավոտ, առավոտյան միասին կփորձարկենք ու կգնահատենք։ Եվ այսպես ճշմարտության ժամը եկավ։ Իմ տորթը ստացվեց 8 շերտով, քանի որ 9-րդ շերտը ընկավ, փշրվեց, ոչինչ պատահում է, բայց ուշադիր ենք լինում։ Անցավ ևս 24 ժամ, հիմա խոսենք նրանից, թե ինչ է ստացվել ու ընդհանրապես նկարագիրն ինչպիսին պիտի լինի։ Շատերը նույնիսկ սոդա չեն ավելացնում, համարելով, որ միկադոն պետք է չոր լինի։ Իրականում միկադոն պետք է լինի փխրուն թխվածքաբլիթի նման, որը շատ հեշտ է կծելը, որը բերանում փշրվում է, այդ հաճելի զգացողությունը պետք է լինի նաև միկադոից։ Այսինքն, այն չպետք է լինի փափուկ, չպետք է լինի չոր, պետք է լինի շատ հաճելի նուրբ փխրուն։ Այս չափն ու այս սահմանը դասական միկադոյի համար է, սիրելիներս, տանը կարող ենք ստանալ ցանկացած տարբերակ։ Մենք խոսում ենք միկադոյի դասական նկարագրի մասին։ Ինչին ուշադրություն դարձնել հենց ճիշտ կառուցվածքի համար։ Նախ, կարագը պետք է լինի ճիշտ վիճակում։ Փափուկ, սենյակային ջերմաստիճանի, բայց ոչ երբեք չափազանց փափուկ, կիսահալված ու առավելևս ոչ լրիվ հալված։ Նման դեպքում էլի համով տորտ կստանանք, բայց ոչ այն կառուցվածքը, որ պետք է։ Ու նաև ջեռոցի մասին։ Ջեռոցում թխում ենք միջինը 170 աստիճանով, քանի որ խմորը շատ յուղոտ է ու ժամանակ է պետք, որ պրոցեսները ներսում լինեն։ Նաև բացի դրանից, բարձր ջերմաստիճանից շուտ մքանալու են ներսում շերտերը, լինելու են բաց գույնի, այսինքն չբովված, որ շատ կարևոր է։ Եթե լինեն այդ վիճակում, շերտերը շատ հեշտ խոնավություն կկլանեն և կրեմից, և ընդհանրապես օդից, ու կարող են մի քանի ժամ անց դառնալ ավելի փափուկ։ Դրա համար դնում ենք միջին 170 աստիճան ու հետևում ենք, որպեսզի լավ կարմրեն և արտաքինից և կտրվածքում լինեն նույնպես բավական մուգ գույնի։ Պարտադիր չի շատ մքանան, բայց շատ բացել չլինեն։ Եվ իհարկե կրեմը, կարագով և գրեթե կարամելային վիճակի հասած խտացրած կաթով մենք ստանում ենք այնպիսի կրեմ, որը շատ քիչ է խոնավություն փոխանցում շերտերի, միայն այնքան, որպեսզի շերտերն ուղղակի կպնեն իրար և տորթը դառնա ամբողջական, դրանից ավել նրանք խմորը չեն փափկեցնում։
Շերտերը ջեռոցում, իդեպ, պետք է բովված հոտ ունենան վերջում, երբ արդեն պատրաստ են, դրա համար ես միշտ ասում եմ, շերտերը բովում ենք ջեռոցում, հենց այդ հոտը զգացիք նշանակում է արդեն բավարար կարմրացրել եք, բավարար չորացրել եք, ինչպես որ հարկն է։ Հիմա տեսեք, ես առանց ձեզ էլի մի չափաբաժին եմ թխել, տեսեք, բայց այս անգամ ջերմաստիճան իջեցրել եմ, մոտ 160 աստիճանով եմ թխել։ Տեսեք, ներսում շերտերը շատ ավելի են մքացել, քան մեր թխած դեպքում է, իհարկե մեր թխածը շատ սպիտակ ու բաց չէ, բայց սա համեմատաբար ավելի մուք է եղել։ Եվ համը էականորեն տարբերվում է երկու դեպքում էլ, փորձեք պատրաստել թխել շատ սպիտակ ու մի փոքր բովված, նորմալ բովված ու նորմալից մի քիչ շատ բովված տարբերակներով, կտեսնեք, որ համը լիարժեք տարբերվում է, երկու այս դեպքում էլ նորմալ փխրունությունը մնում է, քանի որ այստեղ էլ լավ բովված են, ուղղակի այստեղ մի քիչ ավելի շատ, որպեսզի ուղղակի տարբերությունը գնահատենք։ Միկադոյի տարբերակներ կան, օրինակ կակաոյով, շոկոլադային, դա իմ ալիքում կա, իդեպ բուսայուղով է, կա նաև սպիտակ միկադո, իդեպ սա առանց կակաոյի այս տարբերակը սպիտակ միկադո չի համարվում, սա դասականն է, իսկ սպիտակը ամբողջությամբ ձյունաճերմակ է ստացվում, սպիտակ շոկոլադե փշրանքով, դա էլ իմ ալիքում կա, կարող եք տեսնել, դե իսկ դասականը միշտ մնում է դասական։ Քանի որ խմորեղենը շատ բարձր կալորիականություն ունի, իհարկե իր դասական տարբերակով մատուցումն էսպես է ուղանկյուն, բայց ես անկյունագծով կտրում եմ ու ստանում եռանկյուններ, կարծում եմ էսպես նույնպես շատ ախորժելի է ու շատ գեղեցիկ կդիտվի մատուցելիս։ Երկուազերկսաներեքի իմ վերջին եթերն է սա, շնորհավորում եմ բոլորիս գալիք ամանորը, թող աշխարում երբևէ էլ պատերազմներ ու զրկանքներ չլինեն, թող միշտ լինի խաղաղություն ու համերաշխություն։ Մենք նախորդ տարում, նախորդ տարիներին զրկանքներ ու ցավ շատ տեսանք, մեզ 4000 տարուց ավել հային հայ է պահել հիշողությունը, պայքարի ձգտումը, կորցրածը վերադարձնելու մշտական ձգտումն ու ցանկությունը, թող որ այդ ամբողջ ցանկությունն ու ձգտումը մեր մեջ վառ մնա միշտ, դա վերադարձի, դա կորցրածը վերգտնելու լավագույն գրավականն է, միշտ հիշեք դա սիրելիներս, եղեք տոկուն, եղեք ուժեղ, ինչպես ասում են, սուքը հավերժ է, երբ չկա պայքար, երբ հանձնվում ես, մենք հանձնվողներից չենք, մինչ նոր հանդիպում 2024 թվականին։